Հարգելի խորհրդարան, ընտրակեղծ ծառայությունը Հայաստանի գլխավոր չարիքն է։ Ընդհանրապես, երբ որ մենք խոսում ենք Հայաստանում համակարգային փոփոխությունների մասին, խոսում ենք սահմանադրական փոփոխությունների մասին, անգամ պնդումներ են լինում, որ միայն սահմանադրական փոփոխություններով հնարավոր է երկրում համակարգային փոփոխություններ անել, ես կարծում եմ, և մեր ֆրակցիան է կարծում, որ այդ բոլոր խոսակցությունները դատարկ խոսակցություններ են։ Իրականում Հայաստանում համակարգային փոփոխությունների առանցքը պետք է լինի ընտրական համակարգի փոփոխությունը։ Ինչու՞։ Որովհետև եթե Հայաստանում լինեն ազատ և արդար ընտրություններ, մենք կունենանք ժողովրդի առջև հաշվետու իշխանություն։ Մենք կունենանք այս դահլիճում պատգամավորներ, մեծամասնություն, ովքեր վստահ է, որ իրենց թիկունքում կանգնած է ժողովուրդը։ Այսօր, օրինակի համար, իշխող կուսակցության պատգամավորների ճնշող մեծամասնությունը այդ վստահությունը չունի և չի էլ կարող ունենալ, որովհետև եթե Հայաստանում լինեին ազատ և արդար ընտրություններ, ես վստահ եմ, որ իշխող կուսակցության ներկայացնող պատգամավորները կլինեին 2-3 անգամ շատ ավելի քիչ։ Եթե Հայաստանում լինեն ազատ և արդար ընտրություններ, մենք վերջ կտանք այս մենաշնորային ապօրինությանին։ Մենք կստեղծենք, որտեղ ոչ թե պաշտոնյաները, իշխանավորները օգտվում են իշխանության լծակներից սեփական հարստությունը կուտակելու համար, այլ կստեղծենք մի երկիր, որտեղ իշխանավորները, հասկանալով, որ իրենց իշխանությունը և իրենց վերընտրությունը կախված է բացառապես ժողովրդի կամքից, կծառայեն հայրենիքին և բացառապես ազգային շահերին։ Եթե Հայաստանում լինեն ազատ և արդար ընտրություններ, Հայաստանում կլինի օրենքի երակայություն։ Պետք չէ բազմաթիվ օրենքներ փոխել հանուն արդարադատության, հանուն, չգիտեմ, անկախ դատարանների ստեղծման։ Հայաստանում ընդամենը պետք է ունենալ ազատ և արդար ընտրությունների համակարգ, և այդ դեպքում Հայաստանում կլինի անկախ դատարան, որովհետև դատավորները կիմանան, որ գործադիր իշխանությունն է, նախագահն է, ընտրված են ժողովրդի կողմից, ենթարկվում են օրենքին և երբեք չեն միջամտի դատական գործերին։ Ուրեմն, տվեք մեզ ազատ և արդար ընտրություններ, և մենք Հայաստանը կտանենք դեպի զարգացում, դեպի բարգավաճում, դեպի բարեկեցություն և վերջապես կապահովենք ժողովրդի ներգաղթը դեպի Հայաստան, կապահովենք ընտնտեսության և արդյունաբերության զարգացումը։ Ահա սա է կարևորագույն համակարգային փոփոխությունը, որ մենք պետք է կատարենք։ Բոլոր այլ համակարգային փոփոխությունները ածանցյալ են այս մեկ համակարգային փոփոխությունից։ Երբ որ խոսում են, որ այս սահմանադրությունը, չգիտեմ, ստեղծել է ավտորիտար համակարգ, արդյունավետ չէ եւ այլն, ես ուզում եմ հարց տալ այդ մարդկանց. Իսկ դուք երբևէ փորձարկել եք այս սահմանադրությունը, այս սահմանադրությունը երբևէ աշխատել է ազատ և արդար ընտրությունների համակարգում։ Հավատացեք, եթե Հայաստանում լինեին ազատ և արդար ընտրություններ, մենք կունենայինք շատ դեմոկրատական իշխանություն, անկախ նրանից, թե ինչպես են բաշխված լիազորությունները նախագահի և պարլամենտի միջև։ Հիմա, այս ամենի համար, այդ Հայաստանի համար ամենաառանցքային փոփոխության համար, անհրաժեշտ է առաջին հերթին քաղաքական կամք։ Մենք շատ լավ հասկանում ենք, որ ընտրական օրենսգիրքը փոխելով, մեծ հաշվով
շատ մեծ բանի չենք հասնի, եթե չլինի իշխանությունների քաղաքական կամքը։ Մենք նաև շատ լավ հասկանում ենք, որ եղած ընտրական օրենսգրքով Հայաստանում կարելի էր անցկացնել ամենաազատ եւ արդար ընտրությունները, եթե դրա համար լիներ իշխանությունների կամքը։ Այդ կամքը չկա, այն ինչ որ ձեզ առաջարկվում է, ընդամենը հնարավորություն է ձեզ ցույց տալու ձեր կամքը։ Եվ մենք նաև հասկանալով հանդերձ, որ քաղաքական կամքն է, որ պետք է ապահովի ընտրությունների արդարությունը, մենք այնուամենայնիվ ցանկանում ենք խոսել նաև ինստիտուցիոնալ պրոբլեմների, որ կապված են մեր ընտրական համակարգի հետ և ընտրակերտարարության հիմնական ձևերի մասին։ Նախ եւ առաջ ես կխոսեմ այնպիսի մի չարիքի մասին, ինչպիսին են ընտրողների ուրճացված ցուցակները։ Ընտրացուցակների եւ ընտրությունների արդյունքների անհամապատասխանությունը երկրի ժողովրդագրական ցուցանիշներին 1989 թվականից մինչև 2012 թվական այնքան ժամանակաշրջանում բոլոր կարևորագույն ժողովրդագրական ցուցանիշները անկում են ապրել, մինչդեռ կա մի ցուցանիշ, որն այս ընթացքում ոչ միայն չի նվազել, այլ միայն եւ միայն աճել է։ Ես այդ պարադոքսը արդեն պատիվ ունեցել եմ ներկայացնել ազգային ժողովի ղեկավարությանը, անգամ փորձել եմ խրախուսել պարոն Շարմազանովին, դրդել նրան պատասխանի, բայց ինքը, չգիտես ինչու, հրաժարվեց բացատրել այդ պարադոքսը։ Չգիտեմ, միգուցե այս կրկնությունից հետո այնուամենայնիվ ես ինչ-որ պատասխան կստանամ իշխանությունից։ Հայաստանում մշտապես առկա բնակչությունը համաձայն պաշտոնական մարդահամարների նվազել է 1989 թվականի 3,304,776-ից մինչև 3,2598 մարդ 2001 թվականին և մինչև 2,871,509 մարդ 2011 թվականին։ Փորձագետների գնահատականներով, սակայն, բնակության թվի անկումը շատ ավելի մեծ է։ Դրա անուղղակի ապացույցն է ժողովրդագրական այնպիսի ցուցանիշների անկումը, ինչպիսինն է, օրինակի համար, աշակերտների թվի անկումը 1998 թվականի 680,000-ից մինչև 330,000-ը 2012 թվականին։ Հիմա ես խոսում եմ 2012 թվականը, որովհետև վերջին համապետական ընտրությունների տվյալներով 13-ն էլ երևի պետք է ընդգրկեի ես բանում, բայց սահմանափակվենք 12 թվականով։ 2008 թվականից մինչև 2012 թվական անկած ժամանակաշրջանում պաշտոնական տվյալներով Հայաստանից արտագաղթել է 150,000 մարդ։ Իդեպ ասեմ մի բան, ես շատ հասկանալի նպատակներով, նկատառումներով չեմ ուզում այստեղ բերել զինակոչիկների թվի անկման դինամիկան, որը սակայն ցույց է տալիս բավականին աղետալի միտում։ Ես կարծում եմ այստեղ հավաքված են տեղեկացված մարդիկ և այդ թվերը իրենք շատ լավ պատկերացնում են։ Չեմ հրապարակի այդ թվերը։ Ժողովրդագրական ցուցանիշների անկման նման պարագայում ընտրողների թվի առումով ունենք մի անհասկանալի դինամիկա։ 91 թվականի հանրակրվեում ընտրողների թիվը եղել է 2,163,967 մարդ, համարյա նույն թիվն է, ինչ 1995 թվականի ազգային ժողովի և 1996 նախագահական ընտրողների թիվը։ 1998 թվականի նախագահական ընտրություններում այդ թիվը դառնում է 2,300,816 մարդ, իսկ 2012 թվականին ԱԺ ընտրություններում արդեն 2,501,597 մարդ։ Ես նորից դիմում եմ իշխանություններին, ես խնդրում եմ, որ երբ որ հանրապետական կուսակցությունը ունենա ելույթ, այս պարադոքսների բացատրությունը տա, վերջապես հասկանանք, ոնց է դա հնարավոր, ոնց է դա հնարավոր, մենք ուզում ենք հասկանալ դա, որովհետև մենք այլ բացատրություն չունենք, պետք է անկեղծ լինենք ձեզ հետ, որ այս անհամապատասխանությունը, որը պարզ վերլուծությունը ցույց է տալիս, մոտավորապես հավասար է 500,000 մարդու անհամապատասխանության, մեր բացատրությունը միայն այդ է, որ 500,000 մարդու ձայն համապետական ընտրություններում կեղծվում է
Եվ եթե դա այդպես է, դա նշանակում է, որ ցանկացած ընտրությունում իշխող կուսակցությունը հաղթելու է, անկախ նրանից հայ ժողովուրդը համակրում է նրան, թե ոչ, ընտրում է, ընտրություն կատարում է իր օգտին, թե ոչ։ Մի պարադոքս էլ բացատրեք, եթե հնարավոր լինի, թե ինչպես է հնարավոր, որ Եվրոպայում 2008 թվականից սկսած, ես խոսում եմ ճգնաժամի տարվա սկզբից, փոխվել են բոլոր իշխանությունները, դեմոկրատական Եվրոպայում չկա որևէ երկիր, որտեղ իշխանություն չի փոխվել։ Եվ միակ երկիրը, որտեղ, եթե մենք համարում ենք Հայաստանի ժողովրդավարական երկիր, միակ երկիրը, որտեղ հակառակ նրան, որ գրանցվել են ամենամեծ անկման տեմպերը, հակառակ նրան, որ ամենամեծ կոռուպցիան է, ամենամեծ սոցիալական դժգոհությունն է, ամենամեծ անկումն է կենսամակարդակի, ամենամեծ արտագաղթն է, չգիտես ինչու, հանրապետական կուսակցությունը գնալով ավելի ու ավելի բարձր ցուցանիշներ է ցուցադրում, հասնելով արդեն մոտավորապես 60%-ի ցուցանիշի։ Հասկանալի է, որ սա պարզագույն ընտրակեղծարություն է։ Եվ վերջում ես ընդամենը ուզում եմ ձեզ մի բան առաջարկել։ Կամ դուք կամովին կտակ Հայաստանի ժողովրդին ազատ և արդար ընտրություններ, կամ ժողովուրդը ազատ և արդար ընտրությունները կնվաճի իր ուժով։ Շնորհակալություն։